Մահացելի անվանի վիրաբույժ ակադեմիկոս Հովանես Վազգենի Սարուխանյանը։ Հովանես Սարուխանյանը ծնվել է 1938 թվականի մարտի 25-ին։ Սովորել է Երևանի պետական բժշկական ինստիտուտի բուժկանխարգելիչ ֆակուլտետում, գիտությունների ազգային ակադեմիայի սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտի վիրաբուժական բաժնում անցել կլինիկական օրդինատուրան։ Բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր ակադեմիկոս Հովանես Սարուխանյանը հեղինակել է ավելի քան 200 գիտական աշխատություն, 12 ուսումնամեթոդական ձեռնարկ, 4 դասագիրք, 8 նորարական առաջարկ և 9 գյուտ։ Խորհրդային Հայաստանում առաջինն է մշակել վիրաբուժական տարբեր մոդելներ, գործնականում ներդրել նոր միջամտություններ, իսկ վիրահատական մի շարք մեթոդներ էլ որպես գյուտեր են ճանաչվել։ 1963-ից 1988 թվականներին աշխատել է ԽՍՀՄ Առողջապահության նախարարության Երևանի բժիշկների կատարելագործման ինստիտուտի կրծքային վիրաբուժության և անեսթեզիոլոգիայի ամբիոնում, կրտսեր գիտաշխատողից մինչև ամբիոնի պրոֆեսոր։ 1987 թվականից վիրաբույժների հայկական ասոցիացիայի նախագահներ։ Հիմնադրել և ղեկավարել է Հայկական վիրաբույժների միությունը, եղել է առողջապահության նախարարության վիրաբուժության գլխավոր մասնագետ, հանրապետության գլխավոր վիրաբույժ, պաշտպանության և ներքին գործերի նախարարությունների գլխավոր խորհրդատու։ 1988 թվականից Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի վիրաբուժական հիվանդությունների թիվ 1, այնուհետև թիվ 3 ամբիոնի վարիչն էր։ Հովանես Սարուխանյանը պարգևատրվել է աշխատանքային կարմիր դրոշի շքանշանով, հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով, ստացել է Հայաստանի Հանրապետության գիտության վաստակավոր գործչի կոչում, Հայաստանում առողջապահության և գիտաբժշկության զարգացման համար պարգևատրվել է Մխիթար Հերացու և Մարշալ Բաղրամյան մեդալներով։ Հայկական բանակի 15-ամյակի և Արցախի ազատամարտին ակտիվ մասնակցության համար, ինչպես նաև առողջապահության բնագավառում անբասիր գործնեության համար 2007 թվականին պարգևատրվել է վարչապետի հուշամեդալով, իսկ 2008 թվականին առողջապահության նախարար Հարություն Քուշկյանը նախարարության առաջին ոսկե մեդալը հանձնել է հենց Հովանես Սարուխանյանին։ Առաջինը, ուրեմն առողջապահության նախարարությանը ստեղծել ենք հուշամեդալ մեր ամենաարժանի ուրեմն բժիշկների, պրոֆեսորների եւ առաջինը ձերն է ուղեցված միջազգային։ Հովանես Սարուխանյանի շնորհիվ փրկվել են հազարավոր կյանքեր։ Պրոֆեսորը Էրեբունի բժշկական կենտրոնի վիրաբուժության կլինիկան ղեկավարում էր 1998 թվականից, իսկ 2018 թվականին իր ղեկավարած կլինիկան անվանակոչվեց անվանի բժշկի պատվին։ Չնայած պատկառելի տարիքին Հովանես Սարուխանյանը շարունակում էր աշխատել ու իր գիտելիքները փոխանցել երիտասարդ բժիշկներին։ Հայ բժիշկների մի քանի սերունդ վիրաբույժ է դարձել հենց նրա դպրոցի ավանդույթներով։